հայերեն Վիկիպեդիան աշխարհի ամենաարագ զարգացող Վիկիպեդիաների շարքում է։ Կամավորությունը ինչ փուլում է գտնվում Հայաստանում։ Գիտենք, որ աշխարհում շատ ընդունված է։ Տարիներ առաջ Հայաստանում այդքան էլ ընդունված չէ, բայց կարծես թե միտում կա, հա, զարգացման։ Վիկի ակումբները մեր մեծ նախագծերից է, որը մենք արդեն 10 տարի իրականացնում ենք։ Ամեն տարի 15,000-ի մոտ հոդվածներ են ստեղծվում, ու մենք նաև նպատակ ունենք, ինչպես նշի, մոտ 400,000 հոդված ունենալ հայերեն Վիկիպեդիայում ու նաև Վիկիպեդիային խորություն տալ։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը Վիկիմեդիա Հայաստանի նախագահ Արշակ Շահենյանն է։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Մասնագիտությամբ բժիշկեք, գիտեմ նաև, որ դասախոսում եք բժշկական համալսարանում։ Ինչը տարավ ձեզ դեպի Վիկիմեդիա։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում բժշկական համալսարանը ավարտելուց հետո ես ընտրեցի ծովիշկության ակադեմիական ճանապարհը, արդեն 6 տարի է դասավանդում Երևանի պետական բժշկական համալսարանում։ Ախտաֆիզիոլոգիայի ամենօրյա դասախոս եմ, բայց նաև կլինիկական արդինատուրաս ավարտել եմ, մասնավորապես ռևմատոլոգ եմ, իսկ Վիկիմեդիա Հայաստանը ծանոթացել եմ 2018 թվականից, զուտ պատահական մեր ամբյոնի դասախոսներից մեկը տարածել էր իր Facebook-ի անեջում նախագծերից մեկը, դա Վիկին սիրում է գիտություն նախագիծներ, հետաքրքրեց, իրականում դիմեցի, ինձ ընտրեցին, մասնակցեցի ու այդ օրվանից սկսած լիքը բժշկական հոդվածներ եմ խմբագրել, դա իմ առաջին մուտքն է եղել 2018 թվականին դեպի հայերեն Վիկիպեդիա։ Ինչ հետաքրքիր նախագծեր ունեք այս պահին, ինչ փուլում եք գտնվում։ Այս պահին մի քանի խոշոր նախագծեր են ընթանում։ Առաջինը դա ֆինանսատնտեսական Վիկի ամիսն է, որը մենք իրականացնում ենք 2019 թվականից։ Նախագիծը հովանավորվում է ու ֆինանսավորվում է Կենտրոնական բանկի կողմից։ Նախագծի իմաստը հայերեն Վիկիպեդիայում ֆինանսատնտեսական, հա, թեմայով ֆինանսական գրագիտության բարձրացումն է հասարակությունում ու այդ թեմայով հոդվածների ստեղծումն է, որը 2019 թվականից տարի առ տարի ավելի է իրականում աճում, դա խոսում է մասնակիցների թիվը, հա, հոդվածների քանակը, այս տարի արդեն իսկ ռեկորդ ենք սահմանել, բայց հետո որ նախագիծը չի վերջացել, ապրիլի 28-ից ենք սկսել նախագիծը ու մայիսի 28-ին ավարտվելու, բայց արդեն շատ ֆանտաստիկ արդյունք ունենք իրականում։ Երկրորդ մեծ նախագիծը դա, որ հիմա իրականացնում ենք, Վիկին սիրում է երկիր նախագիծն է։ Նախագծի իմաստը որն է, Հայաստանում բնության հուշարձանների, հա, չգիտեմ, կլինեն օրինակ լճեր, գետեր, հա, արգելավայրեր, մեր բնության հրաշքները լուսանկարահանելն է ու բեռնելն է Վիկի տիրույթ։ Սա շատ կարևոր է, նախ մեր բնության հրաշքները, իսկ հավատացեք, Հայաստանում շատ բնության հրաշքներ կան, ներկայացածությունն ամբողջ աշխարհում ու այս նկարները ազատ են լինելու օգտագործման համար, ինչպես նաև ինչպես մեր մյուս Վիկի իրականում, հա, օրինակ տվյալները, Վիկիպեդիայի հոդվածները, նկարները բոլորը ազատ արտոնագրի տակ են ու ցանկացած ոք կարող է օգտագործել, տարածել ու ցույց տալ աշխարհին մեր հրաշքները։ Կամավորությունից խոսենք, մասնակիցները կամավոր են լինում։ Կամավորությունը ինչ փուլում է գտնվում Հայաստանում։ Գիտենք, որ աշխարհում շատ ընդունված է։ Տարիներ առաջ Հայաստանում այդքան էլ ընդունված չէ, բայց կարծես թե միտում կա, հա, զարգացման, ինչ փուլում է գտնվում։ Իրականում կարելի ասել զարգանում է ու պատճառներից մեկ այն է, որ դուք նշեցիք, որ արդ երկրում շատ է, հա, կամավորությունը տարածված։ Մեր երկրում նույնպես ստեղծվում է պահանջարկ համասարաների կողմից, տարբեր կրթական ծրագրերի կողմից, որտեղ այս համասարաներն ու ծրագրերը արդեն պահանջում են, որ իրենց դիմորդները ունենան կամավորություն, կամավորական աշխատանք։ Այդ իսկ պատճառով դիմորդները սկսում են փնտրել, ինչ կամավորությամբ զբաղվել
ու շատերը գալիս են հենց Wikipedia-ն խմբագրում են, հա։ Մյուս կամավորության ճյուղերը զարգանում, այսինքն ստեղծվում է պահանջարկ, որի շնորհիվ է կամավորությունը զարգանում, իսկ մենք առաջ օրինակ նախկինում ճիշտ եք նշում, որ Հայաստանում կամավորություն բան դից եզակի երևի մարդիկ, որովհետև պահանջարկ չկար, ներկայացնող չկա, ինչ է կամավորությունը, ինչ եք դուք անում, հա, ինչ հանրօգուտ աշխատանք եք կատարում, ինչ արդյունք դուք, ինչ օգուտ կարող եք դրանից ստանալ, հա, իսկ հիմա այդ ամեն ինչը կամած-կամած զարգանում է ու մեր մասնակիցների ու կամավորների թիվները տարեստարի աճում, հետևաբար մենք աճման ցուրտ տենդենցում ենք իրական։ Շատ լավ։ Ինչ ակումբներ ունեք, որտեղ ունեք եւ տեղանքներ ունեք։ Վիկի ակումբները մեր մեծ նախագծերից է, որը մենք արդեն 10 տարի իրականացնում ենք, հա, կազմակերպության բացվելուց ի վեր։ Ներկայումս ունենք 8 վիկի ակումբներ Հայաստանի տարբեր մարզերում։ Տավուշում ունենք Կողբում ու Կիրանցում վիկի ակումբ, Գեղարքունիք մարզում ունենք Դդմաշենում, Լոռում ունենք Լեռնապատնա, Շիրակում Հացիկնա, Վայոցձորում Ջերմուկն է, Ցյունիքի մարզում ունենք Գորիսի վիկի ակումբ ու մի շաբաթ առաջ բացեցինք Իրախության մեջ Քաջարանի վիկի ակումբը, որոնք իրականում շատ մեծ նախագծում ենք, շատ են կարևորում, որովհետև ամեն տարի հայերեն Վիկիպեդիայում ստեղծվող հոդվածների գրեթե 40%-ը ստեղծվում վիկի ակումբների կողմից, իսկ վիկի ակումբները այդ տարածաշրջանի, հա, պատանիների, երիտասարդների համար, որ հավաքատեղի են, իրենք գնում են իրենց կամավորությունը անում իրենց ակումբում, իրենց անմիջական ակումբավարի, հա, գլխավորությամբ, որը Վիկիմեդիա Հայաստանի աշխատակից է ու սովորեցնում է պատանիներին, երիտասարդներին ճիշտ խմբագրել, հա, վիկի նախագծերում ներդրումներ ունենալ ու արդեն պատանեկան տարիքից ու դպրոցականները այս դեպքում մտնում են վիկի աշխարհ ու սկսում են կատարել իրենց կամավորությունը, իրենց զարգացնում են իրենց լեզուն, հա, հոդվածները են ծանոթանում եւ զբաղվում են գիտությամբ։ Ճամբարները, վիկի ճամբարները, հավաքները, թեմատիկ, ի՞նչ են տալիս։ Տեսեք, մենք ճամբարներ իրականացնում ենք ներկայումս տարին 3 անգամ, 2 տարեկան խմբի համար, 13-ից 17 տարեկան պատանիների համար։ Այստեղ 13-ից 17 տարեկան պատանները հիմնականում մեր վիկի ակումբների, հա, անդամներն են, պատանիներն են։ Շատ ֆանտաստիկ միջավայր է ստեղծում, պատկերացրեք Հայաստանի տարբեր մարզերից, հա, պատանիներ դպրոցականները գալիս են ճամբար, որը կարելի ասել իրենց տարեկան ամենամեծ միջոցառումն է ու լավագույն ակումբականներն են մասնակցում, 50-60 պատանի։ Այս թվերը ուրտում ենք, խմբագրում են Վիկիպեդիան, հա, մրցույթ է, ճամբարը ինքնին նաև մրցույթ է, որտեղ իրենք ջոկատներով են մասնակցում, մրցում են իրար հետ, հա, Վիկիպեդիան խմբագրելով։ Բացի դրանից ճամբարները նաև ֆիզիկական, հա, խաղեր են իրենց ենթադրում, ֆիզիկական վարժություններ են ենթադրում, ինտելեկտուալ խաղեր են ենթադրում, որտեղ նույնպես պատանիները այդ մրցում են, ձեռք են բերում ամուր կապեր, հա, ընկերներ, որոշներ գտնում են իրենց սերը իրականում, հա, սկսում են սիրահարվել եւ շատ-շատ հետաքրքիր միջավայր է ու ամենակարևոր բանը ինձ թվում է հենց այդ կապեր ստեղծումն է ամբողջ Հայաստան, որտեղ պատկերացրեք, շատ ցավալի է, որ օրինակ Սյունեցին կյանքում ոչ մի անգամ չի եղել, օրինակ, չգիտեմ, Գյումրիում, կամ Գյումրեցին կյանքում ոչ մի անգամ չի եղել Երևան, իրականում շատ վատ, ես շատ ցանր եմ տանում այդ, որտեղ մենք շատ գեղեցիկ քաղաքներ ունենք, բնություն ունենք, հուշարձաններ ունենք, որ ներ հայաստանյան, հա, տեղաշարժը մեր թե պատանեկան տարիքից սկսած, հա, շատ կարևոր է ու այդ կապեր ստեղծելը տարբեր մարզով, դա հենց մեր պետության հզորությունն է ու մենք ունենք ճամբարներ արդեն 18-ից 35 տարեկան երիտասարդների համար, ու այստեղ մասնակցում հիմնականում համալսարաններ ուսանողները, օրինակ մեր համալսարանից, Փիշկական համալսարանից շատ ուսանողներ կան, Բրյուսովի համալսարանից, Պետական համալսարանից ու այս մեծ հասակն է վիկի ճամբարը, նույնպես նույն ֆորմատով է, այսինքն մրցույթ է ենթադրում, հա, խաղեր ու նաև Վիկիպեդիայում խմբագրել, իրենք մրցում են։ Այս ճամբարների կարևորությունն այն է, որ քանի որ մեր մասնակիցներ են արդեն միանում, մենք հայերեն Վիկիպեդիայի որակն ենք ապահովում, այսինքն օրինակ Բժշկական հանրույթից մասնակցում են կլինիկական օրդինատորներ, արդեն ավարտած բժիշկներ, որոնք որ խմբագրում են բժշկական հոդվածներ ու այդ հոդվածները շատ որակյալ լինում, հավաստ են լինում, մասնակցում են իրավագետներ, գրում են իրենց իրավաբանական թեմաներով, հա, պատմության մասնակիցներ, պատմական թեմաներով, այսինքն որակն են ապահովում, եթե օրինակ պատանիները գրում են հիմնական նեյտրալ թեմաներով, դերասաններ, ուսուցիչներ, հա, ֆուտբոլիստներ, կինոհերոսներ եւ այլն, մեծ հասակների արդեն ճամբարը մասնագիտական հոդվածները ծածկելու համար է։ Ահա, հատկապես մարզերում պատանիների զբաղվածությունը այն էլ ինտելեկտուալ առումով այս դարաշրջանում հրաշալի բան է, որ այդ միջոցով լինում եմ։ Ինչ նպատակներ ունեք առաջիկայի հետ կապված, ինչպիսին եք ուզում տեսնել Վիկիմեդիան, Վիկիպեդիան ինչ փուլում եք ուզում տեսնել։ Վիկիմեդիա Հայաստանը 2013 թվականին է հիմնադրվել ու մեր գործունեությունը ըստ մեր կանոնադրական նպատակների է, այսինքն ստեղծել որակյալ բովանդակության ազատ հասանելի գիտություն, հա, զարգացնել հայերեն Վիկիպեդիան, ազատ
տարածում ենք գիտելիք ստեղծել ու մենք շարունակելու ենք այս ուղությամբ մեր նախագծերը, որոնք որ տարիների ընթացքում մենք փորձել ենք տարբեր ու ստացել են իրենք մի կառուցված, որ շատ որակյալ են եւ արդյունավետ, մենք նախ եւ առաջ շարունակելու ենք մեր ծրագրերը, օրինակ մեր նպատակներից մեկն է գոնե 10 վիճակում ունենալ Հայաստանի մարզերում, եթե ավելին ստացի ավելի լավ, բայց մեր ռազմավարական նպատակներից որ 10 վիճակում ունենանք, մենք ճամբարներ ենք շարունակելու, մենք հիմա բացի ներհայաստանյան ճամբարներից, նաեւ մենք պլանավորում ենք որ դրսում անենք ճամբարներ աշխարհի տարբեր երկրներում, որովհետև հետաքրքրությունը ճամբարների շատ մեծ է։ Իրականում Վիկի ճամբարները ու Վիկի ակումբները հենց Wikimedia Հայաստանի բրենդն են։ Մենք ենք առաջինը սկսել այս ֆորմատով աշխատել ամբողջ աշխարհում ու մնացած երկրները իհարկե ազատ են իրականացնել Վիկի ճամբարները ու Վիկի ակումբները, ինչպես ոնց Վիկի անունը կրող ցանկացած բրենդ ինքը ազատ է օգտագործման համար, ու հիմա շատ մեծ օրինակ որ դրսի մեր գոհեկաների գործընկերներ չփոխվում, իրենք շատ հետաքրքրված են, ուզում են որ իրանց մոդել նույն ձև զարգանա, որովհետև իրենք օրինակ այդքան ներգրավվածություն չունեն երիտասարդների ու պատանների, իրենք ինչ-որտեղ նաև զարմանում են, որ մեր մոտ գալիս են պատանները, մեր մոտ գալիս են երիտասարդները ու մասնակցում են, ասում դուք իրենց ո՞նց եք համոզում, բան, բայց մենք չենք համոզում իրականում, ուղղակի մեկ անգամ մարտը մասնակցելով, հա իմ նման օրինակ առաջին անգամ մասնակցելով, ինքը մտնում է այդ ամենի մեջ, թե ինքը սիրում է կրթությունը, թե ինքը սիրում է գիտությունը, հա ինքը մտնում է ու շատ աշխարհ է դուրս գալիս, դեռ մենք արդեն արտահանելու ենք այս մեր ծրագրերը նաև դրսի, հա Wikimedia կազմակերպությունների համար, ու մենք նաև ռազմավարական նպատակներից ա մեր հայերեն Wikipedia-ն կունենա ունենալ 400,000 հոդված, հիմա մենք ունենք 310,000-ի մոտ հոդված, ամեն տարի 15,000-ի մոտ հոդվածներ են ստեղծվում, ու մենք նաև նպատակ ունենք, ինչպես նշի, մոտ 400,000 հոդված ունենալ հայերեն Wikipedia-ն ու նաև Wikipedia-ն խորություն տալ, հա, այսինքն մի բանի մասին ինչքան խորն է գրած, այո, բացի հոդվածների քանակից նաև որակական, հա, զարգացում, որովհետև ինչպես նշեցիք, այս տարում, հա, մարդիկ ինֆորմացիա փնտրում են համացանցում, իսկ Wikipedia-ն Google search-ում առաջինն է ձեզ տալու ինֆորմացիա, հետեւաբար ունենալ հայերեն լեզվով, հա, ազատ հասանելի գրագետ արժանահավատ ինֆորմացիա դա ռազմավարական նպատակ ունի, երևի բոլոր պետությունների համար սա ռազմավարական կարևորություն ունի, որովհետև գոբնայությունը կարտում հայերեն, հա, եթե չի էլ կարտում, ինքը կարտալու է հայերեն, հա, սա տալիս է նաև լեզվամտածողություն, հա, սա տալիս է, եթե լեզվապապանության հարցալություն, որովհետև լեզուն կարտացվում է, լեզուն գրվում է, լեզուն խոսվում է, հա, շատ կարևոր է, ու այս ուղղությամբ մեր նպատակները շարունակվելու նաև հաջորդի տարիներին Ովքեր են հոդված գրողները հիմնականում եւ ինչպես է ստուգվում, ինչպես է խմբագրվում այդ հոդվածները։ Տեսեք, հայերեն Wikipedia-ն, նույն Wikipedia-ն ինքը ազատ հանրագիտարան է, օնլայն հանրագիտարան, ու պետք է նախ եւ առաջ գրվի հանրամատչելի, որպեսզի բնակության լայն շերտը ով կարտա հասկանա, պետք է լինի հանրամատչելի։ Երկրորդ, ցանկացած ոք կարող է հայերեն Wikipedia-ն հոդված ստեղծել, եթե տիրապետում է, հա, վիկիֆիկացման գործիքներին, հա, թե ոնց են ստեղծում հոդվածները, եթե ինքը տիրապետում է որոշակի ստանդարտներին, հա, կարող է հոդված ստեղծել։ Ոնց ենք ընտրում ինչ հոդվածներ, հա, նախագծերով։ Եթե բաց է, օրինակ, ֆինանսատնտեսական թեման, հիմա դուք գիտեք, որ կրիպտոարժույթներն են, չէ՞, տարածված եւ այլն, որի մասին որ հայերեն գիտությամբ նյութ չկա ու պետքա լինի։ Հիմա հետեւաբար մենք սկսում ենք այս դաշտը ծածկել հանրագիտարանում։ Ովքեր են մասնակցում, մասնակցումները գրանցվում են, մենք մեր բոլոր միջոցառումները հայտարարում ենք, մենք Facebook-յան էջ ունենք, Instagram-յան էջ ունենք, դեպի պաշտոնական Wikimedia AM էջնա, որտեղ մենք տեղադրում ենք մեր բոլոր նախագծերը, գրանցվում են։ Եթե մարդը խմբագրել չգիտի, ինքը ազատ է այցելում մեր գրասենյակ, ունենք մասնագետներ, Wikimedia Հայաստանի աշխատակիցներ սովորեցնում են, հա, այդ մարդկանց ինչպես ճիշտ խմբագրել Wikipedia-ում, ու իրենք սկսում են իրենց ներդրումները անել։ Հոդվածների ստուգման հետ կապված կախված է նախագծից։ Օրինակ, ֆինանսատնտեսական հոդվածները ստուգվել են հենց կենտրոնական բանկի մասնագետների կողմից, որովհետև իրենք են տիրապետում ոլորտին, հա։ Wikifikացման գործիքները ստուգելու ենք մենք հանձնաժողովը ստուգելու, այսինքն ճիշտ է ըստ Wikipedia-ի ստանդարտների գրված, թե չէ։ Ու այսպես գնում է բոլոր նախագծերը, հա։ Օրինակ, չգիտեմ, շատ բժշկական հոդվածներ ստեղծում են բժիշկները։ Այո, Wikifikացումը ստուգվում է մեր մասնագետների կողմից։ Այսպես Ահա, վերահսկումը կա։ Հա, իհարկե, բայց պետք է նշել, որ հազարավոր մարդիկ են խմբագրում իրականում, սա շատ կարևոր է նշել, որ շատերը մտածում են, որ Wikimedia Հայաստանն է ստեղծում միայն Wikipedia-ն, որը սխալ է։ Wikipedia-ն, ինչպես նշեցի, կարող է ստեղծել ցանկացած ոք ու շատ-շատ խմբագիրներ կան հարյուրավոր Հայաստանում, որ մենք իրենց չենք էլ ճանաչում, չենք էլ կարող իրենց հետևից գնալ, մենք ճանաչում ենք միայն այն խմբագիրներին, ովքեր որ գալիս են, մասնակցում են մեր միջոցառումներին, հա,
ակտիվություն են ցույց տալիս միջոցառումների մասով, մենք իրենց ենք ճանաչում, բայց Վիկիպեդիան ազատ հանրագիտարան է, ու դուք էլ կարող եք հիմա, չգիտեմ, ստեղծել ու ոչ մեկ չի իմանա, որ դուք ստեղծում եք հոդված։ Սա նաև կարևոր է այն պատճառով, հա, որ ոչ մեկ, օրինակ, պարտադիր չի, որ բոլորը բոլորին իմանան, որովհետև Վիկիպեդիայում հոդվածները գրվում են ըստ փաստերի, հա, իսկ դուք գիտեք, որ կարող է փաստերը շատ-շատերի դուրը չգա։ Դե համար վիկի խմբագիրները ստեղծում են, եթե փաստերի վրա հիմնած հոդված են ստեղծում, ուրեմն վերջ է հոդված, իրանք ստեղծում են ու շատերը չեն էլ ուզում իմանան, որ իրանք են այդ հոդվածը ստեղծել, հա։ Այս կարևորությունը շատ բարի։ Խոսենք նաև ստատիստիկայից, ինչ արդյունավետություն կա գնալով աճումը, ինչ հետեղ ունենում։ Հայերեն Վիկիպեդիան աշխարհի ամենաարագ զարգացող վիկիպեդիաների շարքում է։ Իրական վերջին տարիներին մենք էլ ավելի ենք մեծացրել մեր ակտիվությունը ու աճը։ 2023 թվականին 2022-ի համեմատ հայերեն Վիկիպեդիայի դիտելությունը 30 եւ ավել տոկոսով ավելացել է։ Հայալեզու հոդվածների թիվը 310,000 է, 15,000 ստեղծել ենք մեկ տարվա ընթացքում, մասնակիցների թիվն է ավելացել, միջոցառումների մասնակիցների թիվը, որ հիմա օրինակ մենք նաև ընտրություն ենք իրականացնում մասնակցողների մեջ, որտեղ մեզ թիվում են օրինակ ամեն նախագծի համար 200-300 մարդ, ինչը շատ ուրախալի է, բայց ցավոք մենք այդքան հնարավորություն չունենք, որ այդքան մարդ օրինակ, որտեղ օրինակ ճամբարներում, հա, թիվը սահմանափակ է, միջոցառումների թիվը սահմանափակ է, որտեղ ամեն միջոցառում բացի խմբագրաթոնից մենք նաև ունենք հավաքներ, հա, որ իրականացնում ենք օրինակ, ու դա մեծ ֆինանսական ծախսերի հետ է իհարկե կապված, մենք ուզում ենք բոլորին օրինակ հնարավորություն տանք, բայց ընտրությունն է ու միայն լավագույններին, ովքեր որ շատ լավ են գրում, շատ որակյալ են գրում, առայժմ իրանց մյուսները կարող են փորձել մյուս ծրագրերին մասնակցել, հա։ Սա նույնպես երևի այնպես խոսում է մեր առաջատացի մասին, մի խոսքով շատ ուրախությամբ եմ նշում, որ այս պահին մեր գործերը շատ հիանալի են ընթանում, ինչպես նաև եւս մեկ կարևոր բանն այն է, որ մենք մեր համագործակցության դաշն ենք մեծացրել, հա, տարբեր համասարաների հետ ենք ունենք համասարաներ, որոնց հետ որ համագործակցում ենք, օրինակ Բրյուսելի պետական համասարանը տարիներով ենք համագործակցում ենք նաև ԵՊՀ Ջիվանի մասնաճյուղի հետ, ու այս համագործակցությունը շարունակական է լինելու, բայց մեզ նաև տարբեր համասարաններից կան հետաքրքրություն, որ իրենց հետ էլ, հա, սկսենք համագործակցել, իրենց ուսանողները կան մեր մոտ, օրինակ պրակտիկաների, հա, սա նույնպես ուրախալի լուր է։ Շատ բարի։ Ապագայում ինչ հետաքրքիր նախագծեր են սպասվում։ Մենք պլանավորել ենք Wiki Voyage ծրագիր կա իրականում, որը ինչի մասին է, տարբեր քաղաքների, գյուղերի, հա, տուրիստական օրինակ տեղերի մասին համապարփակ, որակյալ հագեցած լուսանկարներով հոդվածներ ստեղծումն է, ինքը առանձին հարթակա Wikipedia-ից անդին Wiki Voyage-նա, որը մենք նպատակ ունենք ապագայում զարգացնել, ինքը հայալեզու շատ վատ է իրականում հիմա, ինչ որ ինկուբատոր փուլում է գտնում, բայց մեր ապագա ծրագրից մեկը, եթե մենք ունենանք համապատասխան ֆինանսավորում, մենք Wiki Voyage-ն ենք զարգացնելու, որը պատկերացրեք տուրիստական գայդա լինելու, հա, ցանկացած մարդու, որ հայցելում է Հայաստան։ Ու մենք սկսելու ենք մարզ առ մարզ, գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք բոլորի մասին ինֆորմացիաներ ստեղծել, որտեղ այցելել, հա, ինչ կարևոր հուշարձաններ կան, ինչ բնության, չգիտեմ, հրաշքներ կան, որոնք արժի տեսնել, հա, համապարփակ ինֆորմացիա, լուսանկարներ այդ գյուղերի, քաղաքների, մի խոսքով օնլայն դոկումենտացիա, հա, փաստագրում ենք անելու, հա, սա շատ մեծ ծրագիր է, մենք ապագայում պլանավորել ենք տարիների ընթացքում, հա, բոլոր մարզերը, բոլոր բնակավայրերի մասին մենք ունենանք տեղեկատվություն օնլայն հանրակայանում, սա շատ մեծ ռազմավարական նպատակ ենք, մենք դեմ մեր ռազմավարական նպատակներից ու կարծում ենք, որ շատ կարևոր նաև մեր պետության համար, որովհետև ցավոք սրտի ինֆորմացիան մեր քաղաքների, գյուղերի, տեսաժան վայրերի մասին շատ-շատ քիչ է։ Սա իրականում շատ վատ է, որ մենք չունենք այդ ամենի չն նկարագրված, հա, փաստագրված, ու մեր ապագա նպատակներից մեկը սա է լինելու։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ։ Ձեզ նույնպես։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը, իր գրոհը մասնագիտացված կենտրոնով։ Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։